բոլորս հիմա ներկայ եղանք եւ ականատեսը եղանք ցավով իրական Հայաստանի արդարադատության իրական իրականացմանը։ Նորից ցավով պիտի ասեմ, արդարադատություն, որը իրականացվում է իրական ավտոկրատիկ ռեժիմի ստեղծած մի մթնոլորտում, բնականաբար, որը վախի, կամակատարության, քմահաճույքի կատարման մթնոլորտ է։ Մեզ համար հայտնի է, որ Միքայել Սրբազանի այս ամբողջ դատական գործը եւ հիմնական մեղքը նրանում է կայանում, որ նա հայ եկեղեցու հոգեւորական է։ Եւ պետք է հայ եկեղեցու հոգեւորականին որևէ կերպ պատժել։